Շինարարության բարեկարգման վարչությանը հանձնարարական համար 32 զեկուցել Երևան տրանս ընկերության տարածքում իրականացվող հիմնանորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Պահակաղաքապետ, Լենինգրադյան փողոցի տահամարդ 16-ասեի վարչական շենքի վերանորոգման աշխատանքները կատարված են 70%-ով, ունենք աշխատանքների պայմանագրային ժամկետների շեղումներ, հանդիպում ենք ունեցել կապալարու կազմակերպության հետ, կա համաձայնություն սեպտեմբեր ամսին ավարտել ամբողջ աշխատանքները։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հանձնարարական համար 55 զեկուցել Երևան քաղաքի վարչական շրջաններում փողոցների միջին նորոգման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, շարունակվում են Երևան քաղաքում միջին նորոգման աշխատանքները, մասնավորապես նոր վարչական շրջանում ավարտվել են Գալշան, Թոթովենց, Բաղյան, Վիլնյուս, Հունանավետիսյան փողոցներում, Նելսոն Ստեփանյան փողոցում ունենք խնդիր պայմանավորված դիտահորի վերանորոգման հետ կապված, այս շաբաթվա ընթացքում այդ տեղ կավարտենք ասֆալտապատման աշխատանքները, նոր Մարաշ վարչական շրջանում Սամվել Բաղդասարյան և Արմենական փողոցներում ասֆալտապատումը կատարված է մասնակին պայմանավորված է Վիոլա ջրի կողմից և տնտեսվարույթ կողմից ջրահեռացման և ջրամատակարարման աշխատանքներ են արվում, որը կավարտվեն այս ամսվա ընթացքում, կշարունակենք նաև կավարտենք այդ երկու փողոցը Էրեմունի և Նուբարաշյան վարչական շրջաններում, Այվազովսկի փողոցում ամբողջությամբ ավարտված են, Աթոյան փողոցում ֆրեզավորման աշխատանքները ավարտման փուլում են, նաև ընթանում են դիտահորների բարձրացման աշխատանքները, որից հետո արդեն կսկսենք ասֆալտապատման աշխատանքները։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ կառավարության կողմից հաստատվեց ֆինանսավորման միջին նորոգման մնացած 3 լոտերի մասով, այս շաբաթվա ընթացքում ֆինանսական վարչության հետ քննարկենք համապատասխան կայացած մրցույթների արդյունքում կնքված առանց ֆինանսական միջոցների պայմանագրի ֆինանսավորման հարցը և կսկսենք նաև միջին նորոգման աշխատանքները մնացել 3 լոտերով մնացած վարչական շրջաններում։ Շարունակվում են նաև ճակալացման աշխատանքները 2 ուղղությամբ, մասնավորապես Իսակով փողոցում է իրականացվում դեպի կենտրոն և Հերացի փողոց դեպի Խանջան եկող ուղություններով։ Այսօր ամսի 8-ին կունենանք նոր փոսային նորոգման մրցույթի բացման օրն է այսօր և կունենանք նոր հաղթողներ, կշարունակենք նաև փոսայինները, իսկ նախորդ շաբաթ փոսային աշխատանքներ իրականացվել են միայն Շենգավիթ վարչական շրջանում, այս շաբաթ նաև կսկսենք անել Մալեցես Սեբաստիայում կապված Տեխնաձորի պայմանագրի կնքման հետ։ Շատ լավ, պարոն Հարությունյան, պարոն Վազգեն Հարությունյանին պետք է խնդրեմ բոլորեն փողոցներում, որտեղ որ իրականացվել են արդեն իսկ միջին նորոգման աշխատանքները, պլանավորել արդեն թերմոպլաստով գծանշումների իրականացումը, մենք ունենք կայացած մրցույթը հետ կապված։ Պարոն քաղաքապետ, այսօր լանից պլանավորում ենք նոր վարչական շրջանում, պարոն Հարությունյանին, ինչպես նշեց այդ փողոցներում, արդեն նմանատիպ գծանշում իրականացնել, այս շաբաթ այդ գծանշումները կսկսենան կատարվել։ Շատ լավ, բոլոր այն փողոցներում, որտեղ որ այս միջին նորոգումները տեղի են ունենում, արդեն նոր որակի թերմոպլաստով գծանշումներ պետք է ունենանք։ Հաջորդ։ Հարևտրի ծառայությունների և գովազդի վարչությանը հանձնարարական համար 87 ձեռնարկել համապատասխան միջոցներ մայրաքաղաքի բազմամբնակարան շենքերի վրա համապատասխան հասցեների առկայությունն ապահովելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, Թուրջե Ձոլվածքով ցուցանակների կենտրոն վարչական շրջանում նախատեսված տեղադրելու համար մրցույթը կայացել է, ունենք հաղթող կազմակերպություն, պայմանագիրը կկնքվի 15/024 թվականին, տեղեկացնեմ նաև զուգահեռ հանդիպել ենք մատակարար կազմակերպության հետ, այս շաբաթ մեզ կբերի նմուշ, մինչև պայմանագիրը ուժի մեջ մտնելը։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հանձնարարական համար 88 զեկուցել մայրաքաղաքի փողոցների ցուցանակները նոր ձևավորմամբ ցուցանակներով փոխարինելու աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, ևս 10 հատ հասցեր տրամադրել են կենտրոն վարչական շրջանում, բետոնացման աշխատանքներն իրականացվել, այս շաբաթ կտեղադրեն արդեն ուղեցույցները։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը հանձնարարական համար 92 զեկուցել տարածատեղեկատվական միասնական GIS համակարգին լայնման ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, միասնական GIS համակարգի կիրառելության ընդլայնման ուղղությամբ վերջի ժամանակաշրջանում ունեցած մեր առաջընթացը, նախ զեկուցեմ, որ այսօր ավարտվում է աշխատակիցների վերապատրաստման այս փուլով նախատեսված ծրագիրը, հաջորդիվ մեր աշխատակիցների կարողությունների զարգացումը նախատեսում ենք Իլդ Ֆրանսի մեր գործընկերների հետ համագործակցության
ընթացքում սեպտեմբերից հետո։ Եվ այսպես խնդրեմ փոխեք սլայդը, ամջան։ Քաղաքաշինական թույլտվությունների շերտի վերաբերյալ, այս տվյալները մենք ստանում ենք Երևանի քաղաքապետանում գործող քաղաքաշինական թույլտվությունների տեղեկատվական հարթակից կետային տեսքով, որը շատ մոտավոր էր ներկայացնում տվյալ միջավայրը, թե որտեղ է տրամադրված թույլտվությունը, սա բավարար չէր վերլուծություններ իրականացնելու համար, ինչ արեցինք, Երևան նախագիծ ընկերության հետ համագործակցության միջոցով, այս գործող համակարգում ստեղծեցինք նոր հնարավորություն, որտեղ համալրվեց կադաստրային ծածկագրերը, և կադաստրային ծածկագրերի միջոցով արդեն հնարավոր եղավ քաղաքաշինական թույլտվությունների շերտը ինտեգրել կադաստրային շերտի հետ, և ունենք այստեղ երևում է մեկ օրինակ տեսքը, որ արդեն պոլիգոնային հողային կտորների հետ ունենք ինտեգրացիա քաղաքաշինական թույլտվությունների մասով, սա շատ լայն հնարավորություններ է ստեղծելու վերլուծություններ իրականացնելու համար։ Խնդրեմ հաջորդ սլայդը, օրինակ, մեկ օրինակ արդեն 3D ֆորմատով ինչպես է դա հնարավոր ցուցադրել։ Հաջորդը, որ կուզեի ասել, դա ակտիվ քաղաքացի հարթակում, վերլուծական GIS հարթակում իրականացված աշխատանքն է, ինչպես գիտենք, այստեղ տվյալները ներմուծվում էին ակտիվ քաղաքացի բջջային հավելվածի հետ ինտեգրման շնորհիվ, այսօր արդեն ունենք թեժ գծի 105 թեժ գծի համակարգի հետ ինտեգրացիա, և արդեն իսկ երկու տարբեր աղբյուրից այս տարածական միջավայրում հնարավոր է տեսնել քաղաքային խնդիրները, վերլուծել և հետևել աշխատանքներին։ Մյուս խնդիրը, որ կուզեի ներկայացնել, սա օդի փոշով ավտոտվածության հարթակն է, այստեղ ունենք մեկ բարելավում, նոր API-ն ենք ինտեգրել, որտեղ արդեն իսկ հնարավոր է նաև տեսնել AQI-ը, այսինքն Air Quality Index-ը, սա միջազգային արդեն ստանդարտն է, ցուցանիշն է օդի փոշով ավտոտվածության, այս պահին 44 սենսորներից ենք ստանում տվյալներ և այստեղ ներկայացնում ենք։ Մյուսը, որ կուզեի ներկայացնել, սա կադաստրի կոմիտեից ստացված 2022 թվականին իրականացված օրդոլուսանկարն է, մշակել ենք այս պատկերները և արդեն մեր հարթակում սա տեսանելի է, ընտրեմ հաջորդը, որակը մոտավոր այսպես է։ Մյուս խնդիրը, որ կուզեի ներկայացնել, կիրառել ենք մեր GIS համակարգի ֆունկցիոնալ նոր հնարավորություն, ԵԱՍՄ-ը հիմնարկի մեր գործընկերների հետ մշակել ենք տեխնիկական առաջադրանքը և համակարգի հնարավորության սահմաններում ստեղծել ենք բջջային հավելված, այս բջջային հավելվածը նախատեսված է ոչ բարձր, ոչ մեծ ճշգրտություն, կոորդինատային ճշգրտություն պահանջող տվյալների հավաքագրման համար, և այս գործիքով հնարավոր եղել վերցնել բոլոր աղբամանների կետերը, այսքան ընթացքում է դեռ աշխատանքը, այդ տվյալները արդեն իսկ տեսանելի են այս դեշբորդում, այս հարթակում, և այս հարթակը նախ և առաջ նախատեսված է նմանատիպ աշխատանքների գործընթացը կառավարելու համար, ինչպես տեսնում եք, այնտեղ ամենավերջի կետը ներկայացված է, թե երեկվա դրությամբ ինչ աշխատանք է կատարվել, այս գործիքը կարծում եմ կիրառելի է քաղաքային տնտեսության շատ այլ ոլորտներում, այսպես ասած դաշտային աշխատանքների վերահսկելիության, կառավարելիության նպատակով, սա առաջին փորձն էր այս գործիքի կիրառման, կարծում եմ բավական արդյունավետ է, այս աշխատանքները առաջիկա օրերին ավարտին կհասցնեն։ Այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, ես ուզում եմ ևս մեկ անգամ խոսել թվայնացման մասին և այն համակարգերի մասին, որոնք որ դեռևս ոչ շատ տեսանելի, բայց էական արդյունքներ են ապահովում Երևանի քաղաքապետարանի աշխատանքի արդյունավետության առումով և մեր բոլոր գործընկերներին, բոլոր վարչություններին, որոնք որ առնչություն ունեն, գրեթե բոլորն են դրանք, ես պետք է խնդրեմ, որ ակտիվ ներգրավեն այս դասընթացների գործընթացում, որովհետև շատ շուտով այս համակարգերից դուրս որևէ այլ համակարգերով մենք չենք աշխատելու, և հետևապես սկսած նրանից, որ աղբամաններում եղած աղբի վերահսկելիությունը մենք այսենց օնլայն ռեժիմով տեստելու ենք, ես օրինակ ինքս օրվա ընթացքում հաճախակի մտնում եմ ակտիվ քաղաքացի հարթակի ընդհանուր այդ
պլատֆորմ եւ հետեւում եմ, թե որ վարչական շրջանում ինչ աշխատանքներ են արվում, չեն արվում, ուշացումները ինչպիսին են եւ հետեւապես պետք է խնդրեմ, որ բոլորս այս տրանսֆորմացիան եւ այս փոփոխությանը պատրաստ լինենք, որովհետեւ սա էականորեն մեր բոլորիս աշխատանքը էլ ավելի արդյունավետ եւ թափանցիկ է դարձնելու։ Եվ կարծում եմ, որ մեկ օր շուտ, մեկ րոպե շուտ այս հարթակի հնարավորություններին ծանոթանալը միմիայն մեզ բոլորիս է ձեռնտու։ Եվ պարոն Մարոկյան, պետք է խնդրեմ, որ մենք շարունակական հետևողական լինենք նաև, եթե տալիս է իհարկե հնարավորությունը հարթակը այդ live event-ների, այսպես ասած, GPS-ով մեր ավտոբուսների, GPS-ով մեր աղբանության մեքենաների տեղադրումը քարտեզների վրա, այսինքն այստեղ նաև մենք ունենալու ենք հնարավորություն այդ համակարգերը ավելի թափանցիկ եւ կառավարելի դարձնել, այդ նաև գործիքների օգտագործումը, եթե չեմ սխալվում, դա առանձին լիցենզիա է, չէ՞։ Այո, պարոն քաղաքապետ, այս պահին փորձարկումներ են կանում համոզվելու համար, որ մեր պահանջներին բավարարելու է, այնուհետ կմտածենք ձեռքբերման գործընթաց կազմակերպելու ուղղությամբ։ Շատ լավ, շատ կարևոր է, որ կարողանանք այս հնարավորությունները նույնպես օգտագործել, որպեսզի ոչ միայն օրինակ այլ ընկերությունների քարտեզներում արտացոլված լինեն մեր ավտոբուսները, այլ նաև հենց մեր քարտեզներում մենք տեսնենք, թե այս ավտոբուսները որ հատվածում են, մեր աղբատար մեքենաները որ հատվածում են, մեր շտաբ օգնության ավտոմեքենաները որտեղ են գտնվում, եւ Smart City կոնցեպտի ամենակարևոր բաղադրիչը հենց այս տվյալների, հենց այս online տվյալների մեկ հարթակում տեղակայումն է, եւ դրանց նաեւ որոշակի փող կապակցումը, որովհետեւ եթե վաղը մենք գնում ենք խելացի լուսացույցեր տեղադրելու եւ դրա սոֆթը կազմակերպելուն, շատ կարեւոր է հասկանալ, թե մեր ընդհանուր քաղաքային տեխնիկան որ հատվածներում է գտնվում եւ արդյոք մենք արդյունավետ ենք դրանք կառավարում, թե ոչ։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, այս աշխատանքները պետք է շարունակական լինեն, որոշակի պարբերականությամբ դուք կտակ արդեն նոր տեղեկատվություն, թե ինչ նոր հնարավորություններ է ստեղծում GIS-ը։